շատ օգտակար է, կարողանում ենք օգտագործել, պատրաստել զարդեր, բայց իր ամիսը համով չի։ Իսկ մեր հայկական օրինակ չէ, ոչխարինը միսը համով, բուրդը այդքան պիտանի չի։ Դրա համար օգտագործում ենք մերինոս տեսակի բուրդը, որը թանկարժի, այն էժանել չի։ Եվ պատրաստում ենք ամեն ինչ, եւ կրծքազարդ, եւ շոր, եւ ժիլետ, եւ կոշիկներ, այսինքն այն ինչ որ կարողանում ենք կարել, նա կարողանում ենք քանդակագործությամբ պատրաստել։ Հիմա ամենամեծ, ամենագլխավոր գաղտնիքներից մեկն այն է, որ բուրդը այսպես բռնում ենք եւ շատ զգուշությամբ իրեն հանում ենք։ Մենք օգտագործելու ենք իրեն այսպես։ Հետո ջրի եւ օճառի օգնությամբ հին ժամանակներում օճառ ընդհանրապես չեն օգտագործել, բայց հիմա օճառը մեզ օգնում է իրեն ավելի շուտ լմկվելու, կպնելու եւ դիտապտղի օճառը ձեր ձեռքերը չի վնասվի, չի ճաքճքի, հանգիստ կարող եք օգտագործել։ Այսպես, հիմա եկեք գույները ընտրեք, ես բոլորին հանդիմանանք ինչ են պանելու, որոնք կրծքազարդ են պատրաստելու, ծաղիկներ են պատրաստելու։ Հիմա գուշությամբ հանում ենք, շարում ենք, այսպես շարում ենք, կլոր շարում ենք, այսպես շարում ենք, գույնը ընտրում ենք, մի գույն եք անում, շարում ենք, ես կասեմ ինչքան անեք, հետո վերջում կարող եք ինչ-որ մի ուրիշ գույնով լրացում անել, այսպեսի։ Իսկ նմուշ կա որպես։ Նմուշ աղջիկներն են արել, կիսատա բայց ինքը, օրինակ սա մանուշակի աշխատանքն է, արդեն ինքը դեռ աշխատելու տեղ կա, բայց ահագին լմկվել է, կարող եք ձեռք տալ, տեսեք այս բարակ թելիսներից իրար մեջ է, հա, մի փոքր գոր ջրով ենք աշխատում ու օճառով, օրինակ սա լիքը ձեռք թաղկվելու սեղմիշն է։ Խլերում եմ այդ տենց չեն կանում, չէ, հիմա սխալ, դուք հիմա իրան սխալ արեցի, եթե մի գույնից մեկ երկու հոգով օգտվենք, մեկ ես ծայից, մեկ ես ծայից, չէ, արդեն ինքը ման ուղավ, հա, դուք դա օգտագործեք, գոլ ջուրը, ձերքը սպահում եմ, որ շատ չլինի, նայք, որտև ջուրը ինքը, հա, բուրդը տանելու է այն կողմ, շատ զգուշությամբ, արդեն հանգիստ կարող եմ անել, հիմա շատ զգուշ ձեռքով, ես ուղակի ցույց տամ ձեզ, հա, շատ զգուշ